Բարո ձեզ սիրելի արենակիցներ, ես քանի վաղտը դուրս չեմ գալիս ուղիղ եթեր զբաղվածության պատճառով, բայց դե լիքը մարդիկ գրում են, ասում են կարծիք հայտնի, ինչ ա կատարվում, ինչ ա լինելու ես ամենի վերջը եւ այլն եւ այլն, խոսքը գնում է քաղաքական ասպարեզի մասին իհարկե։ Դրա համար սենց մի հատ մի քանի բան մոտս ընդգծել եմ եւ ուզում եմ իմ կարծիքով կիսվել ձեզ հետ, հույս ունենալով, որ դա ձեր համար հետաքրքիր կլինի։ Եվ ինչա իրականում տեղի ունեցել։ Նախ եւ առաջ ես չեմ արադառնալու այս ինչ որ կախվածա այդ բանի հետ, Տավուշ հանուն հայրենիքի անդիմատիր շարժմանը, քանի որ ինչ որ այդ ժամեր են տված, բան են եղած, չեմ ուզում դեռ արադարձած լինեմ, քանի որ գործընթացը դեռ չի ավարտվել, սպասենք, տեսնենք ինչ կլինի։ Ուզում եմ մեկնաբանեմ եւ վերլուծեմ մի քանի այլ ոչ պակաս հետաքրքիր բաներ, այսինքն ուրեմն սաղ Facebook-ով ով ինչ ու մտքով ինչ անցնում է, այդ գրում է։ Ու մտքով ինչ անցնում է, ինչ է տեղի ունենում։ ԿՓ-ական զանգված, ԿՓ-ն եւ իր աջակիցները, այդ զանգվածը պարբերաբար ծաղրում է Տավուշ հանուն հայրենիքի շարժման առաջնորդ Բագրատ Սրբազանին։ Եվ ինչա իրանց գլխավոր ասածը։ Նա Բագրատ Սրբազան չի, նա Բագրատ Սուտասան է։ Հիմա նախ եւ առաջ ես մի քիչ անդրամաբանական եմ գտնում Բագրատ Սրբազանին Սուտասան անվանել, որտեղ կապտակավոր է, որպես այդպեսին այդ մարդ ինչ է ստե մեծ հաշվով վերցրած, եթե ասենք այդ մարդը ունի չունի հարիջ քաղաքական փորձ, դա դեռ չի նշանակում, որ այդ մարդուն պետքա ծաղրեն։ Ասենք այդ մարդը եկեղեցական է, քաղաքականության մեջ չի եղել, չունի այդ քաղաքական փորձը, մի քանի վրիպակներ է տալի, հիմա ինչ դրա համար պետքա ասել Սուտասա, էդի դնենք էլ մի կողմ, ավելի հետաքրքի։ Սիրելի ԿՊ-ի մագլավիկներ, ձեր առաջնորդ Փաշինյան Նիկոլից էլ մեծ Սուտասան լրջող էլի, որը որ սկզբից մինչև վերջ սախապելա, սկզբից մինչև վերջ, այդ դա ես չեմ ասում, դա փաստեր են ասում, դրեք իր անդիմադիր ժամանակ իր ելույթները, դրեք իր իշխանության նոր եկած ժամանակ ելույթները, նայեք, որպեսի չասեք Գուրամը խափում, ա Գուրամը սուտա ասում, հիմա լասեք Գուրամ Սուտասան, բան չասեք, էլի տենց բան, որովհետև դա փաստ է, ու ձեր առաջնորդը, սիրելի ԿՊ-ի մագլավիկներ, սկզբից մինչև վերջ սուտ է, ինչպես նաև ձեր կուսակցությունը, սուտ, հասկանում եք, սուտ, կեղծիկ, պոպուլիզմ, դիշովի պիար եւ այլն եւ այլն, էտա ԿՊ-ի վարկագիծը եղել ամենասկզբից եւ գնալով միայն խորանում, խորանում ու խորանում է։ Հենց դրա պատճառով ես ասում եմ, որ ամենալավ բանը, ինչը որ կարա տեղի ունենա քաղաքացական պայմանագիր կուսակցության հետ, դա ան վերաբաորեն իրան իշխանությունից հեռացնելն է, որովհետեւ գնալով, ասենք, իրանք մի կա ավելի ու ավելի շատ են խորանում, դա լավ բան չի։ Ուրիշ ուզում եմ ամենակարևոր թեմային արադառնամ, որովհետև անընդհատ եւ անընդ մեջ ինչ որ խոսվում է նրա մասին, որ բան այսենց ազգային ժողովի մոտ կանգնած են նախկին թալանչիներ եւ այլն եւ այլն, նախ եւ առաջ ինչը նշանակում նախկին թալանչիներ։ Եթե իրանք նախկին թալանչիներ են, դուք գործող հողատուներ եք, դա մեկ, երկրորդը թալանչիներ։ Okay. Եթե դուք այդ մարդկանց անվանում եք թալանչի,
ինչ իմիջիալուց ես դրան բան չունեմ ասելու, որտեվ մեծ հաշվապատիճտ է, բայց որ մեկն է այդ թալանչիներից քրեական պատասխանատվություն իրանց կատարած թալանի դիմաց, որ մեկն է կրել։ Չէ, եկեք ճիշտը խոսանք, եթե իրանք թալանչի են, հա, դուք այդպես եք անվանում, օքեյ, ես դրա դեմ ոչ մի բան չունեմ, ասեմ ավելին, ես համաձայն եմ, բայց եթե իրանք թալանչի են, բայց ինչի մինչև հիմա այս 6 տարվա ընթացքում ոչ ոք ոչ մի պատասխանատվության չի ենթարկվել, թալանածը հետ չի տվել, չգիտեմ, բանտ չի նստել, ինչ որ ես չգիտեմ, ունեցվածքը չի պետականացվել եւ չի վերադարձվել ժողովրդին, ինչպես որ ամենա սկզբից ասում էր պարոն Սուտասան Փաշինյանը, հա, ու դուք այսքանից հետո Բագրատին եք անվանում Սուտասան, այ քփի մագլավիկներ, ինքը ինչով է Սուտասան, ձեր առաջնորդն է սկզբից մինչեւ վերջ սուտա, սուտ եւ գեղձիկ, այն չեմ կարող մոռանալ, ասենք ոչ վաղ անցյալում ա դա տեղի ունեցել, Սերժ Սարգսյանի հարցազրույցը դատարանի մոտ, երբ որյան ասում են դուք ուրախ եք, որ արդարացվել եք, բան, ասում է դա ես այնպես չի, որ շատ ուրախ եմ, իհարկե Ազատիշ ջան, իհարկե, բայց ինչի պետք է դու ուրախ լինես այն վճիռի շնորի, որը որ վաղուց կանխամտածված եւ կանխատեսված է եւ պայմանավորված է, ինչու դու պետք է ուրախ լինես, լուրջ էլի, մարդը լուրջ բան ասում, ասում է ինչ Ռոբերտ Քոչարյանը կազմակերպել է մարտի 1, ես չգիտեմ, բանի հեղափոխության 100 օրվա արթիվ մարտի 1-ի գործը ըստ էության բացահայտված է, էդի չես բացահայտեն, բան Նիկոլ ջան, հա, էդի չես բացահայտել, բացահայտել ես, որ վերջում դրա մեղավորը դու ես ու որոշել ես ինքդ քեզ չդատես, էդըս բացահայտել, Լևո բաննա Ռոբերտ Քոչարյանն էլա պարզվում է արդար եւ մաքուր մարդ, դատարանի կողմից արդարացված, Սերժ Սարգսյանն էլա պարզվում է սախ էս իր ամեն ինչի մեջ գտել են մի հատ ինչ որ դիզվարելիկի, եսի միշտ գործը մի միլիոն դոլարի արժողությամբ, բան, այդ մի միլիոն դոլարի ինչ որ մախինացիա են գտել, դրանով էլ վերջում արդարացրել են, մաքուր ազնիվ մարդ, ձեր դատարանները, չէ, քաղաքացիական պայմանագիր կուսակցություն, դուք եք իշխանությանը 6 տարի ա, ձեր դատարանները չեն բան արե արդարացրել նախկին թալանչիներին ձեր կողմից հրճակած, դե վսե ուրեմն էլի չթալանչի, մաքուր ազնիվ մարդիկ են, բան չկա, ուղղակի չեմ ուզում հասկանամ Բագրատ Սրբազանիխյա Սուտասան, դուք բռնում եք նախկիններին, պատասխանատվությունից ազատում եք, արդարացնում եք, սպիտակացնում եք, վերջում էլ Բագրատ Սրբազանն է Սուտասան, լուրջ, կամ բանը, էդ էլ է շատ ծիծաղալու, կա այդտեղ մի հատ պատգամավորուհի, ոմն Լուսինե Բադալյան, նույն ինքը Լուլուն, հարցազրույց է տվել, աչքով ընկելա, հարցազրույց է տվել, լրագրող իրան հարց է տալի, ասում է դուք ասում եք բան, մի խոսքով պատասխանատվությամբ կենթարկենք, ես կանենք, ենք անենք, ոչ, մենք ասում ենք, որ հասկանում ենք, մենք վենդետա չի լինելու, մենք հիմա էլ ենք դա ասում, այն դրան նայ ջոր, բայց քաղաքական մեսեջ ա ուղարկում, յանի տղեկ ինչ կա հավատվել եք, էլի բանի մոտ, այդ ԱԺ-ի շենքի մոտ գնացեք, հորս արեք, թե ձեր հետ հարց կա, կամ կարա ալնի, վենդետա չի լինելու, որ այդ ոչ մեկի հետևից չեն գալու, հանգստացեք գնացեք տներով, լուլուի ասած նա է, հասկանում է, հարցազրույցի մեջ ինքը քաղաքական մեսեջ ա ուղարկում, ասում եմ մենք ասել ենք վենդետա չի լինելու, այն իսկականից եթե քաղաքացիական պայմանագիրը մի բանում իրա խոսքին
տերականքն է, դա կտի նրանում, որ վենդետա չի լինելու։ Միանշանակ, ես բան չունեմ ասելու, այդպես երբ որ խոսքի տերն էր, կարող բան ասեմ։ Ես էլ այն ժամանակ 18 թվին հրապարակում կայնած, երբ որ ես մեծ սուտասան Փաշինյանը ուրեմն հայտարարել էր, որ վենդետա չի լինելու, արա մտածի, սպասի, էլի, ստե մի բան ինչի, շտոտը տուտ նիտոյա։ Ուղղակի ժողովրդի ոգևորվածության ալիքը այնքան շատ էր, որ անիմաստ էր որևէ մեկին որևէ բան խոսալ դրա մասին։ Հասկանում եք։ Հիմա էլ ասենք փաստացի պատգամավորը հելնում է, նույն ինքը լուլում, ասում է վենդետա չի լինելու, հիմա էլ ենք նույն բան ասում, գնացեք, դուք ձեր ունեցվածքը վայելեք, կայֆավատելեք, լավ եղեք, մենք էլ մերը ստեղծենք, մենք էլ մեր չափ կայֆավատենք, հետո իրար հետ ուտենք, խմենք, գուլատանենք, վերջում էլ ջոգենք, մի բան չի թողենք այդանք այս երկրից, այս ժողովրդին էլ ինչ են լինի, ջհնդամն ու ջոր, ինչ էլ նմա ժողովրդին լինի, չէ, տես չի, տենց է, սահմանադրության վերաբերյալ, ուրեմն, ասում են խաղաղության պայմանագիր, մենք հեսա հասնում ենք, հեսա ստորագրում ենք, սահմանազատում ենք, չգիտեմ, ես ենք անում, բան հա, ես միշտ ասել եմ, բոլորի ցանկություններից խաղաղությունն է, ոչ մեկ չի ուզում պատերազմ եւ այլն եւ այլն, հետով դրուք օրերից մի օր Ալիևը քնում հելնում է, ասում եմ իվարքյան, ի՞նչ խաղաղության պայմանագիր, արայը գնացեք միած սահմանադրությունը փոխեք, նոր այդ ժամանակ կնստենք խոսանք, Ալիևը շատ բան կարա ասի, կամ Արարատ Միրզոյանի կոշտ արձագանքը բան էլ իշխանամետ լրատվական կայքերի բաներն է, անվանումներն է, էլի բան նյութերի անվանումներն է, Արարատ Միրզոյանի կոշտ պատասխանը Իլհամ Ալիևի հայտարարությանը, Արարատ Միրզոյանը ու կարա կոշտ պատասխանի, նամանավանդ Ալիևին արա, թարգեք, գիտեք ինչ կարա կոշտ լինի, այ օրինակի համար ինչ որ մի հատ երիտասարդ, որը որ մեջք չունի, ինչ որ մի հատ մեկի հասցեին, ինչ որ մի հատ բան ասենք չգիտեմ բլթսնի, վսյո, սարքում են միջազգային հարցագործ, ոստիկանություն, ԱԱՑ, դեմքով ասվալտին, ըտե չի գիտեմ ճամփին խոշտանգել, կոպիտ բերման ենթարկել, սրոք կապել, այ, այդի կոշտա, այդ կոշտությունը լավ գիտեմ, ինչ խոսք, ինչ ասեմ, սպասենք, տեսնենք ինչ ա լինելու, տեսնենք ինչին կհասնի Բագրատ Սրբազյանը իր շարժումով և իր Բաղրամյան պողոտա փակելով, անձամբ ես որևէ տեսակի հույս չունեմ դրա հետ կապված, այդ ճիշտ ասած այդ մարդու դեմն էլ ոչ մի բան չունեմ, բայց կարծում եմ, որ նման քայլերով, նման օրակարգով, նման ինչ-որ տարօրինակ քայլերով, նման գործելավոճով իրանք կհասնեն ընդամենը մեկ բանի, կարմրապնդեն Փաշինյան Նիկոլի իշխանություն, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է և ես կարծում եմ, որ այդ շարժման ավարտը լինելու է այդպես, որովհետև ոնց ես հասկանում եմ այդ շարժումը մի տեսակ ինչ-որ ոնց որ հեռանկարչ ունի, ցավոք սրտի։ Այսքանը, հարգելի ժողովուրդ, ես տենց ուղղակի մի քանի հարցին էի ուզում առադառնալ, նաև նշեմ, որ սահմանազատվեց ազգային ժողովի շենքը, շատ հետաքրքիր ակցիա էր, ասենք բավականին սրամիտ,
Ողջունում եմ, հետաքրքիր է, բայց դե Հայկ ջան, այդքան խնդրեցի, այդ շենքն էլ թող մեզ մնա, չտվեցիք իրանց։ Ինչ դույն ճարտուրը, բա եղավ, կարելի է դες բանալ։ Լավ եղեք, ժողովուրդ ջան, տեսնենք ինչին կբերի մեզ այս քաղաքական կրկեսը, եւ գիտեք, վերջում ուզում եմ ասեմ հետեւյալը։ Ես միշտ դուրս եմ գալի արդարության կողմից, երբ որ Աննա Հակոբյանի մասին, ով ինչ ասես ասում էր նրա պատճառով, որտեվ այդ կինը ուղակի քայլում էր փողոցում, ես գրառում կատարեցի աստիկաններ եկել, ասի, բայց այդ մարդին չար է, ասենք տկլորվել է, մերկացել է, չգիտեմ ինչ որ իրան ան ինչ որ խուժանությունն է իրան թույլ տվել, ինչ որ չգիտեմ ասենք ինչ որ մեկին վիրավորել է, նեղացրել է, ինչ չար է, քայլել է այդ կինը իրա համար, ասենք ինչ կա այդ սաղովի բան, հարցակվել է իրա վրա։ Այդ նույն սկզբունքով հիմա ԿՊ-ի մագլավիկներին եմ ասում, Բագրատ Սրբազանից ինչ սուտ ասան, որ մարդը քաղաքական փորձ չունի, պետք է ինչ ասես իրա մասին ասեք, երբ որ արտաբերում եք սուտ ասան բառը, մի անգամից հիշեք Նիկոլ Փաշինյանի մասին, որտեղ Նիկոլ Փաշինյանից մեծն սուտ ասան Հայաստանի Հանրապետությունը չի տեսել։ Լավ եղեք։